Բարոն Գևորգյան, դուք կյանքում բիզնես արել եք։ Բիզնես չի արել, այսօր մի 100 միլիոն դոլարի տերա։ Մենք մեկը չի արցնում որտեղից իրան դա։ Միայն կենտրոնում 57 հատ սեփականության իրավունք ունի։ Ո՞վ է այդ իրավունքը տվել։ Մենք 4 եղբայր իմ ծնողի հետ տասնյակ տարիներ չենք քնել, աշխատել ենք, չենք կարողացել ստեղծել։ Այդ ինձանից խելացի մարդ է, ինձանից ուժեղ տղա է, այդ ո՞նց է այդպես լինում։ Բոլորը լավ գիտեք, երրորդ նախագահան 100 միլիոն դոլարից ավել կազինոներում կրվել է։ Նույն Բադեն-Բադենում։ Ո՞ր է այդ օրիորդը։ Երրորդ նախագահան եկել է Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի։ Կոշիկներից մեկը մի համար մեծ ա եղել, մյուսը մի համար փոքր ա եղել։ Ո՞նց ա եղել Բոթասներով։ Ո՞նց եղավ, որ Ֆաբերժե չգիտեմ ինչեր էր։ Այդ որտեղից, ինչի հաշվին, զենքերի հաշվին, ինչի հաշվին, մեր զինվորների հաշվին, ինչի հաշվին, կրթության հաշվին, ինչի հաշվին, առողջապահության հաշվին, եւ համակարգ չենք ունեցել։ Լայնամասշտաբ կոռուպցիա ա եղել, լայնամասշտաբ, մի մարդ ա որոշել ով ինչ անի։ Հիմա եկել եք, ի՞նչն եք պաշտպանում։ Հիմա ես ասեմ, եկել եմ քաղ պայմանագիր, ինչ եմ տեսել ես մեկ ամսվա մեջ։ Կազմակերպված, գրագետ, հավասարակշռված, աշխատավարձով ապրող, տարբեր մարդիկ տարբեր լեզուներ գիտեն, շատ լավ կարգապահություն կա ներսում, որը չեմ նկատում ձեր մեջ, զարմանում եմ, որտեղ դուք ավանդական կուսակցություն էլ կա, փորձ ունեցող մարդիկ շատ կան, որոնցի դեպ ես շատ հարգում եմ, տարիներ շարունակ մենք նույն շենքում ենք եղել, ուր Արմեն Ռոստոմյանը, բավականին մեծ քաղաքական փորձ ունի, շատ մեծ, Արծվիկ Մինասյանը մի քիչ ավելի քիչ։ Հիմա ես ինչ եմ ուզում ձեզ ասել, եկեք բոլորս արդյունավետ աշխատենք, մեկս մյուսին հարգենք, սա այն հարտակը չի, որտեղ որ պետք է ձևով մեզ դրսևորենք։ Մենք ամեն ինչ տեսել ենք 25 տարի, տեսել ենք ՀՇ-ի ժամանակները, տեսել ենք դրանից հետո։ Այդ մամուլի գրած դեղին սրա մասին ես են գրեն են գրել, գնացեք ուսումնասիրեք, դրանք շատ դեպքերում հատուկ ղեկավարության կողմից պատվեր տված հոդվածներ են լինում այս կամ այն մարդկանց տարբեր անուններ կպցնելու։ Օլիգարխ գաղափարը մտցրել են, այդպիսի հնարավորություն ունեցող Հայաստանում գործարար չի եղել, այդպիսի հնարավորություն ունեցել են երկրի առաջի դեմքերը, ովքեր մեծ հնարություն են ունեցել և քաղաքական համակարգի վրա ճնշում գործադրելու և ուժայիններին ցուցում տալու և տնտեսական կառույցները ոնց ուզեն այնպես օգտվեն այդ տնտեսական կառույցներից։ Այսօր ես քաղաքացիական պայմանագիր ֆրակցիայում ուղղակի ես զարմանում եմ, որ այդքան կարգ ու կանոն կա, 3 գումարման, սա 4-րդն է, որ ես պատգամավոր եմ եղել, ես այդպիսի ֆրակցիա չեմ տեսել։ Հիվստատ տեսնում եմ ամեն օր իրենց հետ չփվելուց, մարդիկ մեկը մյուսի նկատմամբ հարգանքով, դուքով են խոսում, կիրթ են, քաղաքական այն խնդիրը, որը որ դրված է իրենց ղեկավարի կողմից, շատ լավ հարգում են, շատ լավ վիճում են, շատ լավ ընտրություններ ա ներսում լինում, թե ով պետք է լինի փոխնախագահ, նախագահ, ինչ ենք ուզում, սերնդափոխություն պետք ա լինի, նախկինը պետք է մոռանանք։ Ձեզ էլ նոր երիտասարդներ եկեք, խորհուրդ եմ տալիս, ինքնուրույն քաղաքական գործունեություն վարեք, գիտակից, ուսումնասիրեք, գնացեք պատմությունը նայեք, ինչ էր ասում Լևոն Տեր-Պետրոսյանը, հեղաշրջում արեց Վազգեն Սարգսյանը, ես պետք է չտարբերեմ, Վազգեն Սարգսյանը հոգին լուսավորի, բայց ինքը շատ վատ բան արել Հայաստանի նկատմամբ, ուժային համակարգի ինչ գործ ունի, կանգնի քաղաքական ղեկավարությանը, ասի սխալ եք, ով ա նա, բայց նրան ինչ արեցին, քաղաքական ուժերը պաշտպանեցին, երկրում եղավ հեղաշրջում, Վազգեն Սարգսյանի օրոքել եմ, շփվել եմ Վազգեն Սարգսյանի հետ, բոլորի հետ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, բոլորի հետ շփվել եմ, շատ վատ համակարգ են ստեղծել, ստրկացրել էին հասարակությանը, հիմա լավ գիտեք, ժողովրդավարություն կա, հիմա անցնեմ տնտեսությանը, ուր է պարոն Խաչատրյանը, լավ է, թվերը չեն նայում, չեն ուսումնասիրում, ինչ ա կատարվում Հայաստանում, լավ, այստեղ բոլորդ նստած եք, երևանցի մարդ կա, որ քաղաքում ման եկել եք, տեսել եք այդ օբյեկտներում ինչ ա կատարվում, արդեն ռեստորաններ կա, որտեղ որ պետք է մեկ օր առաջ պատվիրես, որ քաղաքում տեսել եք ինչ ա կատարվում, հյուրանոցներում գիտեք ինչ ա կատարվում, շրջանառություն կա, տեսնում եք, շատ մեծ արտարժութ ա գալիս Հայաստան,
ու կենտրոնական բանկը միշտ միջամտում է, դա չմիջամտեր, մեր արտահանման ծավալները կնվազեր։ Երեք օր առաջ եմ ճշտել արտահանման հետ կապված, այսպիսի մոտեցում կա։ Այս տարի 15% անցյալ տարվա նկատմամբ ավել արտանում կլինի միայն գյուղ մթերքների։ Ես խոսել եմ այն մարդկանց հետ, ովքեր որ դրանով են զբաղվում։ Առաջի 4 տարվա մեջ կկրկնապատկվի Հայաստանից արտանվող ապրանքը։ Բայց շատ լավ նախագիծ է, շատ լավ ծրագիր է։ Ծրագրի մեջ լավ գրված է, թե ինչ պետք է անենք։ Այդ հավելյալ արժեքը մենք պետք է և ինժեներական, և թե գյուղատնտեսական մթերքը, որ պետք ոչ թե պետք է թարմ տեսքով արտանենք, այլ դա պետք է հավելյալ արժեք ստեղծվի, դա պետք է վերամշակվի, որպեսզի ավելի մեծ գումարներ գա։ Դա ուղիղ համեմատական է, այն որ ասեմ, պետք է պղինձը, ոչ թե խտանյութը գնա, այլ պետք է Հայաստանում պղինձ ստանան, որը 5 անգամ ավել գին ունի։ Այդ ժամանակ մեր համախառը ներքին արդյունքը ավելի կբարձրանա։ Ես ուզում եմ ասել ձեզ, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը դինամիկ զարգանում է, դա նկատելի է, դա ազատության շնորհիվ է, դա որ այսօր նախարարները հասանելի են, այսօր գերատեսչության ղեկավարները հասանելի են, կոռուպցիա չկա, ոչ մեկ իր անձի շուրջ չի ամեն ինչ հավաքում, այսօր մեր խնդիրները գալիս է նախկինում, կարծեմ պարոն Զաքարյանը նույնպես ասաց, որ հողակտորները, որոնք որ շատ ցածր գնով 100 անգամ էժան շուկայական գների ձեռք են բերե, այդ հողակտորները վաճառում են անգամներ թանկ, և հնարավոր չի լինում, որպեսզի մարդիկ կարողանան մեծ հողակտորների վրա մեծ գյուղատնտեսական աշխատանք տեն։ Մի վարկյան եւս մի բան պետք է ասեմ, ներողություն եմ խնդրում, 10 վարկյան։ Դուք ունեցել եք վարչապետ հանրապետականում, ստեղ հանրապետականից հա։ Վարչապետը գնալուց առաջ 150 մեգավատ իր երեխային շնորհումա արևային պանելների արտոնագիր, 150 մեգավատի հողը տալիս է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում հազարավոր մարդիկ եկել են, ուզում են ներդրում անեն, ասում եմ, գիտեք ինչ, 5 մեգավատ, որ ուզում եք վերցնեք, պետք է 700,000 դոլար վճարեք, երբ որ 700,000 դոլար ավել վճարում է, դա նշանակում է, եթե նախկինում պետք է 6 տարում հետ գար իրենց ներդրած գումարը բանկից վերցված, հիմա պետք է 8 տարում, 9 տարում հետ գա։ Շնորհակալություն, Հայաստանը զարգանալու է, մենք էլ ձեզ հետ աշխատելու ենք, շատ մեծ արդյունք ենք ստանալու, շնորհակալություն։ 90-ականների վերջին Լևոն Տեր-Պետրոսյանը ասաց, մենք ինչ հնարավորություններ ունենք, ասաց, որ աշխարհի հզոր տերությունները ասում են, սա է ձեր ճանապարհը, ինչով սա ձեր այն ճանապարհն է, որով կարող եք հասնեք այն հանգրվանին, որը որ դուք ուզում եք, Հայաստանի Հանրապետությունում եղավ հեղաշրջում, ոչ մեկ